Schau nach Kilowanteritz vor dich. Pikin nachher Kangarav. Ուզեմ ասել, որ Հայաստանը մշտապես ողջունել է և ինքն է առաջարկել որևէ չեզոք հանձնաժողովի առաքելության մուտքը նույն Լեռնային Ղարաբաղ միջազգային հանրության համար չեզոք կարծիք տրամադրելու, անկախ անաչար կարծիք տրամադրելու, բայց նաև նոր ջանքեր գործադրելու խաղաղության և արդար խաղաղության, երկարատև խաղաղության կայունության հաստատման համար։ Ձեր հարցին ի պատասխան, պետք է ասեմ, որ բարեբախտաբար Հայաստանի պահանջով իրականացված ՄԱԿ անվտանգության խորհրդի հրատապ նիստը հրապարակային էր և ոչ միայն հայ ժողովուրդ, այլև բոլոր աշխարհում հնարություն ունեին լսելու բոլոր երկրների, անդամ երկրների, ինչպես նաև հրավիրյալների, նրանց, ովքեր ցանկություն էին ունեցել մասնակցել նիստին, դիրքորոշումները, այդ թվում և դուք Միացյալ Նահանգներից եք հայտնում, այդ թվում և Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Ձեր հարցի մյուս մասին ի պատասխան, ասեմ, որ ես չեմ կարծում, և քանի որ մենք արդեն խոսում ենք և աշխարհը տեսնում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի կողմից իրականացվող էթնիկ զտումների քաղաքականություն, իսկ որևէ այլ կերպ քան իրականացվող, որևէ այլ կերպ անվանել քան էթնիկ զտումներն են, մի քիչ դժվար կլինի, ես չեմ կարծում, թե ահա դուք ասում եք խափանում է Ամերիկայի Միացյալ Նահանգները անվտանգության խորհրդի կողմից բանաձևի ընդունման գործընթացը, ես չեմ կարծում, թե Միացյալ Նահանգները որևէ կերպ պատրաստվում են կամ կցանկանան մաս կազմել կամ նպաստել էթնիկ զտումների այդ քաղաքականությանը, մի քիչ դժվար պատկերացնելի կլինի իմ համար, ես կարծում եմ և հուսով եմ, որ Միացյալ Նահանգներում շատ լավ հասկանում են հումանիտար ճգնաժամի չափերը և ահագնացող տեմպերը Լեռնային Ղարաբաղում և նաև գիտակցում են, որ հնարավոր ՄԱԿ անվտանգության խորհրդի բանաձևը կգար օգնելու հանգուցալուծել այս իրավիճակը, հանգուցալուծել, լուծում տալ, վերջ տալ հումանիտար ճգնաժամին և կողմերին վերադարձնել բանակցությունների օրակարգին։